Եվրոպական բիզնեսի հեռանկարները, խոչընդոտները եւ հնարավորությունները Հայաստանում համաժողովի ժամանակ քննարկվող հիմնական թեմաներն են օտարերկրյա եւ Հայաստանի գործարար հնարավորությունները, խոչընդոտներն ու գործարար մթնոլորտի բարելավման քայլերի կազմակերպումը։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը նշում է, որ կառավարությունն ամեն ինչ անում է ապահովելու հավասար պայմաններ բոլորի համար։ Օտարերկրյա ընկերությունները պետք է իրենց հարմարավետ եւ ապահով զգան Հայաստանում։ Հայաստանը կարող է յուրահատուկ կամուրջ հանդիսանալ Եվրասիական տնտեսական միության եւ Եվրոմիության անդամ երկրների միջեւ, մի կողմից հաշվի առնելով Հայաստանի Եվրասիական տնտեսական միության անդամակցությունից բխող, մյուս կողմից Եվրոմիության հետ առևտրում GSP Plus արտոնյալ առևտրային ռեժիմից օգտվելու հնարավորությունները։ Արտոնյալ GSP առևտրային ռեժիմ ունենք նաև Կանադայի, Շվեյցարիայի, Ճապոնիայի և Նորվեգիայի հետ։ Մեկ այլ հնարավորություն է Հայաստանի Հանրապետության և Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունների միջև վերջերս ստորագրված առևտրի և ներդրումների մասին շրջանակային համաձայնագիրը, որով ստեղծում են բարենպաստ պայմաններ ներդրումների և երկու երկրների միջև ապրանքաշրջանառության առևտրի խրախուսման համար։ Վարչապետի խոսքով այդ համաձայնագիրը բարենպաստ պայմաններ է ստեղծում ներդրումների և երկու երկրների միջև ապրանքաշրջանառության առևտրի խրախուսման համար։ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Պյոտր Սվիտալսկին նշում է, որ Հայաստանի կառավարությունը պատրաստակամ է գործարար միջավայրի ստեղծման և Եվրամիության հետ համագործակցությանը։ Մեր հիմնական նպատակն է եվրոպական գործընկերներ և ներդրողներ տեսնել Հայաստանում։ Այդպիսի նախապայմաններ Հայաստանում կան, և մենք կարող ենք նոր էջ բացել Հայաստան-Եվրամիություն գործակցության համար։ Ես կարծում եմ, որ Հայաստանը կկարողանա կամուրջ գցել Եվրամիության հետ, մասնավորապես առաջիկայում կկայանա շրջանակային համաձայնագրի ստորագրումը, ինչը կխթանի հարաբերությունների զարգացումը։ Համաժողովի մասնակից գործարարներն ասում են, որ իրենց հիմնական նպատակն է Հայաստանում արտադրված ապրանքները արտահանել Եվրասիական, մասնավորապես Եվրամիության երկրներ։ Մենք Հայաստանում զբաղվում ենք սառեցված պիցայի արտադրությամբ, որնի դեպ արտահանում ենք հիմնականում Վրաստան և Ռուսաստան։ Մենք մի շարք կառույցների հետ համատեղ փորձում ենք նաև ունենանք այնպիսի պրոյեկտներ, որոնք որ նոր հնարավորություններ կստեղծեն, ինչպես օրինակ շատ ակտիվ հիմա քննարկում ենք հնարավորությունը ստեղծելու արտադրության ոլորտում բիզնես ինկուբատորի գրասենյակ, որը որ կբացահայտի այն ոլորտները, որտեղ որ մենք կարող ենք մրցունակ լինել միջազգային շուկաներում և սկսենք ինկուբացիա անել նման փոքր սկսնակ բիզնեսներին, որոնք հետագայում կարողանան մրցունակ արտադրանք ունենալ։ Գործարարության աջակցման գրասենյակն ի դեպ պատրաստում է վարչապետին ներկայացնել փոքր բիզնեսի խոչընդոտող խնդիրները, որոնք վերաբերում են հիմնականում շրջանառության հարկի փոփոխմանը։ Համաժողովի կազմակերպիչ Եվրոպական Բիզնես Ասոցիացիան էլ անելու է ամեն ինչ բացահայտելու համար խոչընդոտները, որոնք մտահոգում են օտարերկրյա ներդրողներին։ Հայկ Հովանեսյան, Արտակ Գևորգյան, Առաջին ալիք։